Իդեպ դեռ չէին հաստրել, այսպես ասած, մարսել ԵԽԽՎ համազեկուցողների հայտարարությունը Հայաստանում վարչապետի աշխատակազմի եւ Սահմանադրական դատարանի նախագահի միջև առկա բարձր լարվածության ու մտահոգությունների մասին, դեռ չէին հաստրել ստանալ իշխանության ու ընդդիմության գնահատականների, այսպես ասած, միջին թվաբանականը, վրա հասավ Վենետիկի հանձնաժողովի նախագահը։ Ջանի Բուկիկյոն Հայաստանի Սահմանադրական դատարանի շուտ ստեղծված իրավիճակի վերաբերյալ հանդես եկավ նոր հայտարարությամբ, դարձյալ կոչանելով կողմերին զսպվածություն ցուցաբերել եւ թույլատրել լարվածությունը հանուն սահմանադրության բնականոն աշխատանքի մեջբերում։ Ի հաջորդիվ 2019 թվականի հոկտեմբերի 29-ի հայտարարության ես մտահոգված եմ մնում Հայաստանի Սահմանադրական դատարանի մասնակցությամբ ակնհայտ վեճի կապակցությամբ։ Ես սկսում եմ ԵԽԽՎ համազեկուցողների մտահոգություններն այս կապակցությամբ։ Ցանկանում եմ հիշեցնել 2019 թվականի հոկտեմբերին Վենետիկի հանձնաժողովի կողմից արված առաջարկներն այն առայն, որ Սահմանադրական դատարանում վաղ թոշակի անցնելու ցանկացած սխեմա պետք է մնա իսկապես կամավոր, բացառի ցանկացած անհարկի քաղաքական կամ անձնական ճնշում ներգրավ ված դատավորների վրա եւ պետք է այնպես կառուցվի, որպեսզի ազդեցություն չունենա ընթացիկ գործերի ելքի վրա։ Հայտարարության մեջ ասվում է նաեւ, որ վերջին հանրային հայտարարություններն ու գործողությունները չեն համապատասխանում այս չափանիշներին եւ նպաստավոր չեն լինի իրավիճակի թուլացման համար։ Ակնհայտ է, որ հայտարարությունն ավելի շատ եւ ավելի շուտ ուղղված է իշխանություններին։ Այլ հարց է, թե ինչպեսին կլինի արձագանքը։ Անդեմության համար սա իհարկե հրաշալի առիթ է քննադատելու իշխանությանը, պնդելու, որ իշխանությունը պարզապես չի հասկանում, թե Վենետիկի հանձնաժողովի կարծիքը հաշվի չառնելու դեպքում ինչպիսի հետևանքներ կարող են լինել, եւ որ սա նաեւ քաղաքական ոչ բավարար հասունության հետևանք է։ Իշխանությունն իր լեգիտիմության բարձր դիրքերից կարող է պնդել, որ որևէ դարակազմիկ ու ապոկալիպտիկ բան չի պատահել, որ իշխանությունն առաջին հերթին պատասխանատու է ժողովրդի առջև, հետո նոր միայն իգիտություն ընդունել եվրոպական կառույցների խորհրդատվական կարծիքները։ Բայց հարցը միայն հրապարակային հայտարարությունները չեն, ավելի կարևոր է, թե ինչպիսի գործողություններ կհետևեն այս հայտարարություններին։ Արդյոք իշխանությունը իգիտություն ընդունելով Վենետիկի հանձնաժողովի հայտարարությունը կխմբագրի իր քայլերը, թե կշարունակի գործել նույն տրամաբանությամբ։ Դա կերևա շատ շուտով, երբ ազգային ժողովի քննարկմանը կներկայացվի օրենսդրական նոր նախաձեռնությունը, ազգային ժողովի կանոնակարգ, հանրակրվեի մասին եւ Սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Լավ մնաց։